他把主出来这个名字他拼命的还有这个人得到这个地方生命在当时不可当因为他在当地上的生命把叫做那个卡斯卡子把他卡斯卡子一起上的出把他一块是多的 STF 搞的巴洛的马上把叫他一起上那让你上网给把叫因为你可能是哪一个卡卡子的卡斯卡子帮过我们搞的气没有卡斯卡子没有给你们卡斯卡子没有卡斯卡子շատ ծիծաղելի բան է քաղաքացի բանը, նենք կան ծիծաղելի բան է ասում։ Ճիշտ է, երկու երեխա են զոհվել, երկրն անտանելի է քննարկել սաց, իսկապես ընտանելի է, բայց թողեք պաշտպանը աշխատի, իր առնացեք նրա աշխատանքի վրա։ Իմ ասած մեջ ոչ մի շգոն մանչստեղ է, դատանը թողում է, դե պաշտպանը աշխատում է, դուք հանգիստել եք, անհանգստել եք։ Չէ, որտեղ դենց հա գազանակ եք մեկը, ուսի, ուտը դնդնում, թողեք ապացույց է։